ես հիմա մի քիչ բարդ կատեգորիաներից պետք է խոսեմ ու պիտի բոլորի հնարություն խնդրեմ, որ միգուցե միտքը շատ բարդ կընչի, կաշխատեմ հնարանջա պարզ։ Տեսեք, Վճռաբեկ դատարանը ինչ է ասել, ասել է նախագահ Անձեռն Մխելյան միայն այն դեպքում, եթե ինքը գործել է իր լիազորությունների շրջանակներում և իր լիազորություններից դուրս չի եկել։ Եվ եթե իր լիազորությունները չի օգտագործել իր անձնական նպատակների համար։ Հիմա տեսեք, եթե մարդ իր լիազորությունից, պետական պաշտոնյան, եթե իր լիազորությունից դուրս չի եկել և իր անձնական նպատակներով իր լիազորությունները չի գործադրել, ապա ինքը բոլոր դեպքերում Անձեռն Մխելը լինի հանրապետության նախագահ կամ ասենք կադաստրի աշխատող, չէ՞։ Այսինքն մարդուն ընդհանրապես չի կարելի ընդարկել պատասխանատվությանի պաշտոնը կատարած գործողություններ համար, եթե ինքը իր լիազորությունից դուրս չի եկել։ Այդ դեպքում ինչով է տարբերվում նախագահի Անձեռն Մխելիության շեմը մնացած բոլոր պաշտոնյաների Անձեռն Մխելիությունից։ Այստեղ խնդիր կա, ու Վճռաբեկ դատարանը այնպիսի փաստարկներ է բերելու, այնպես է մեկնաբանել օրենքը, մասնարարպես մենք խոսում ենք քրեական դատավարության օրենսգրքի 135 և 136-րդ հոդվածի մասին, որ ստացվել է այնպես, որ հանրապետության նախագահի Անձեռն Մխելիությունը ոչ մի ձևով չի տարբերվում ցանկացած ուրիշ պաշտոնյայի Անձեռն Մխելիությունից։ դրան գումարած, երբ որ Վճռաբեկ դատարանը խնդիր է առաջադրում, ասում է վերաքննիչ դատարան, միապ դու պարզի Ռոբերտ Քոչարյանը իր լիազորությունների շրջանակներից դուրս է եկել, թե չէ, և երբ որ դու կպարզես, որ դուրս է եկել, այդ դեպքում ուրեմն ինքը Անձեռն Մխելի չի, ստացվում է, որ ինքը վերաքննիչ դատարանին առաջարկում է որոշել մի հարց, որը որ այս փուլում ընդհանրապես ոչ մի դատարան իրավունք չունի այդ հարցը որոշել։ Լիազորությունների շրջանակներից դուրս է եկել, թե չէ, դա կարող է որոշվել այն ժամանակ, երբ որ արդեն գործը ըստ էության կքննվի դատարանում և արդեն բոլոր ապացույցները հիման վրա վերջնականապես կորոշվի, չէ՞։ Հիմա ոչ մի դատարան կալանքի հարցը քննելուց չի կարող որոշի, ասի, այո, Ռոբերտ Քոչարյանը դուրս է եկել իր լիազորությունների սահմաններից։ Եթե այդպիսի ձևակերպում է տրվում, սա արդեն անմիջական կանխավարկածի խախտում է նշանակում։ Չէ, այ դա, հա, հիմնավոր կասկած կա, որ դուրս է եկել, սա Անձեռն Մխելիությունից անձին չի զրկում։ Անձը կարող է համարվել, կարելի է համարել, որ անձը Անձեռն Մխելի չի, եթե ոչ թե հիմնավոր կասկած կա, որ ինքը Անձեռն Մխելի չի, այլ եթե հաստատ ինքը Անձեռն Մխելի չի, հա, հասկանում եք, այդ դեպքում պիտի հաստատ ապացուցվեր, որ ինքը իր լիազորությունից դուրս է եկել։ Բայց վերաքննիչը բացառապես այդ հիմքով չէր ազատացած։ Հենց այդ հիմքով, որովհետև Անձեռն Մխելի, որովհետև մեր այս փուլում այսպես հարցը պիտի դրվի, այսպես այն ինչ դուք իրեն վերագրում եք, ինքը այդ գործողությունները որպես հանրապետության նախագահ է կատարել, թե օրինակ որպես Հայաստանի Հանրապետության շախմատի ֆեդերացիայի նախագահ, ունենք, չէ, այդպիսի հանրապետության նախագահ, որ նաև զուգահեռաբար շախմատի ֆեդերացիայի նախագահ էր, հիմա եթե իրեն վերագրվեց շախմատի ֆեդերացիայի նախագահ, շախմատի ֆեդերացիայի միջոցները յուրացնելը, ինքը չէր լինի այս առումով Անձեռն Մխելի, որովհետև այդ ինչ իրան վերագրվում էր, որպես նախագահ չի ինքը արել բոլոր պարագաներում, չէ՞։ Դուք սուդինում վիճարկելու եք Անձեռն Մխելիության հետ կապված։ Չէ, մենք սդեմ վիճարկելու ենք այն օրենքի բացը, որը հնարավորություն է տալիս Անձեռն Մխելիության հետ կապված այսպիսի մտավարժանքներ անել տարբեր դատականացիաններում և վերջի վերջո այսպիսի բացական արդյունքի գալ։ Պարոն Ալումյան, սահմանադրական դատան դիմում Քոչարյանի փաստաբանական թիմից, թե կոնկրետ իմ անունից։ Փաստաբան Արամ Վարդևանյանի անունից, թե դա ամբողջ թիմի աշխատանքն է, բայց գլխավորապես Արամ Վարդևանյանը։ Հարցը ինչու է տալիս, որովհետև պարոն Օրբելյանը Հրայր Թոմասյանի սավադրական դատարանի նախագահի հետ հարաբերություններ ունեի, ասենք բարեկամական, և հետագայում հնարավոր է կասկածի տեղի շահերի բարդ։ Բարեկամական նկատի ունեք ինչ, մենք մի քիչ բարեկամական կարող տարբեր շահերի։ Ինչքան գիտեմ, սանիկական։ Քաղաք սանիկական։ Ես նույնիսկ ինչեմ ուզա չգիտեի, Արամ Օրբելյանը չի ներկայացնելու Ռոբերտ Քոչարյանի շահերը սահմանադրական դատարանում, և եթե ինչ-որ հարաբերություններ կա, ես չգիտեմ ինչ աստիճանի են այդ հարաբերությունները, և արդյոք կհանգեցնեն նրա, որ Հրայր Թովմասյանը, ասենք, ինքը այդ կազմի մեջ չլինի, ես չգիտեմ, բայց սխալ կլիներ, չեմ մտածել, որ եթե Հրայր Թովմասյանը սահմանադրական դատարանի նախագահ է, ապա Արամ Օրբելյանը այսուհետ որևէ պարագաներում, որևէ գործով սահմանադրական դատարան գրվելիք դիմումների մեջ որևէ մասնակցություն չունենա։
հասկանալու։ Հա, հակառակը, հաշվի առնելով գործի ինչեղությունը, հավանականություն շատ ավելի քիչ է, որ այդ հարաբերությունները որևէ դեր խաղան։